Ճագար եղբայրը, նրա բարեկամներն ու թշնամիները։ Թե ինչպես ճագար եղբայրը մրցեց կրյա եղբոր հետ։ Մի օր ճագար եղբայրը վազում էր ճանապարհով, մեկ էլ հանկարծ հանդիպեց կրյա եղբորը։ Մի քիչ զրուցեցին։ Ճագար եղբայրը շնորհակալություն հայտնեց կրյա եղբորը Մեդուզ մայրիկի տանը ցույց տված նրա օգնության համար։ Հիշում եք, կրյա եղբայրը թարեքից թրմփաց ուղիղ աղվեց եղբոր գլխին։ Հետո կրյա եղբայրն ասաց. էդ ինչ էր որ։ Միայն ափսոսում եմ, որ դու նրան փախչելիս չբռնեցիր։ Մեկ-մեկ մտածում եմ, թե այդքան արագ էր փախչում, որ դու ուղղակի չկարողացար բռնել։ Եթե ես վազեի, ինձ թվում է անպատճառ կբռնեի։ Ես ինքս կբռնեի նրան, պատասխանեց ճագար եղբայրը։ Կրյա եղբոր խոսքերի վրա զարմացած, բայց հո չէի կարող մենակ թողնել Մեդուզ մայրիկին ու աղջիկներին։ Կամաց-կամաց նրանք վեճի բռնվեցին, թե ով է ավելի արագ վազում։ Ճագար եղբայրն ասաց. Ես քեզանից արագ կվազեմ, կրյա եղբայր։ Կրյա եղբայրն էլ ասաց. Ես քեզանից ավելի արագ կվազեմ, ճագար եղբայր։ Վիճեցին, հա վիճեցին։ Հետո կրյա եղբայրը, թե ես տանը $50 ունեմ ծխնելույզում, կրած կգամ, որ կհաղթեմ քեզ, եկ մրցենք։ Դու $50 ունես։ Լավ, ես էլ գտնեմ $50, սրան տեսեք։ Գրած կգամ քեզ այնքան ետ թողնեմ, որ իմ վազելու ժամանակ գարից անեմ, մինչև դու այնտեղ հասնես, գարին արդեն ծլած, ծաղկած, հասած լինի, պատասխանեց ճագար եղբայրը։ Գրած եկան։ Ձեր բազե եղբորը խնդրեցին դատավոր լինել։ Փողը բերեցին, հանձնեցին նրան։ Շուտով մրցության համար ամեն ինչ պատրաստ էր։ 5 մղոնանոց տարածություն չափեցին, ամեն մղոնի վրա մի ձող տնկեցին։ Ճագար եղբայրը որոշեց վազել մեկ ճանապարհով։ Կրյա եղբայրն ասաց, որ ինքը անտառով կգնա։ Մնացած կենդանիները խորհուրդ տվին նրան ճանապարհով վազել։ Չէ որ ավելի արագ կվազեր, բայց արի ու տես, որ կրյա եղբայրը գիտեր իր բանը։ Մեդուզ մայրիկն ու աղջիկները, բոլոր հարևաններն ասացին, որ այդ մրցությունը շատ հետաքրքիր է լինելու։ Նշանակված օրը եկավ։ Բոլորը հավաքվեցին ճանապարհի մի ծայրին, ֆինիշում, դատավոր բազեն էլ կանգնեց ճանապարհի մյուս ծայրին։ Ճագար եղբայրը եկավ վզին ժապավեններ կապած։ Կրյա եղբայրն էլ պատրաստ էր մրցությանը։ Նա վզին ոչ մի ժապավեն չէր կապել։ Նա ուրիշ կերպ էր պատրաստվել մրցությանը։ Կրյա եղբայրը մի կին ուներ և 4 երեխա։ Բոլորն էլ իրար այնքան նման էին, որ ոչ ոք նրանց ջոկել չէր կարող։ Այսպես մրցությունը սկսվելուց առաջ կրյա քույրիկը թաքնվեց ճանապարհի սկզբի թփերի մեջ։ 4 եղբայրները ամեն մեկը մի ձողափայտի մոտ, կրյա եղբայրն էլ թաքնվեց ֆինիշի մոտ։ Ժամանակը եկավ։ Դատավոր բազեն հանեց ժամացույցը ու հարցրեց. Պարոններ, պատրաստ եք։ Ճագար եղբայրը թե այո, պառավ կրյա քույրիկն էլ անտառի եզրից ձայն տվեց այո։ Ճագար եղբայրը մի վազել էր, որ սկսեց, իսկ պառավ կրյա քույրիկը հանգիստ գնաց տուն։ Դատավոր բազեն երկինք թռավ, սավառնեց ճանապարհի երկայնքով, որ չլինի, թե որևէ մի բան այնպես չլինի, ինչպես պետք է։ Ճագար եղբայրը հասավ առաջին ձողափայտին։ Կրյա եղբոր երեխաներից մեկը դուրս եկավ անտառից, մոտեցավ ձողին։ Ճագար եղբայրը սկզբում չնկատեց նրան, ձայն տվեց. Ուր ես, հեյ, կրյա եղբայր։ Այստեղ եմ, պատասխանեց կրյան։ Ճագար եղբայրը ուրախացավ, որ նրանից ավելի շուտ էր տեղ հասել ու առաջվանից արագ վազեց։ Իսկ կրյան սողաց դեպի տուն։ Երբ ճագար եղբայրը հասավ հաջորդ ձողափայտին, անտառից մյուս կրյան դուրս եկավ։ Ուր մնացիր, հեյ, կրյա եղբայր, ասաց ճագար եղբայրը։ Այստեղ եմ, պատասխանեց երկրորդ կրյան։ Ճագար եղբայրը հասավ 3-րդ ձողափայտին։ Կրյան այստեղ էր։ Հասավ 4-րդ ձողափայտին։ Կրյան շուտ եկել սպասում էր նրան։
Դեռ մի մղոն էլ կար, ճագար եղբայրը զգաց, որ պարտվում է։ Կամաց ծեր կրյա եղբայրը նայեց ճանապարհին, տեսավ դատավոր բազեին, հասկացավ, որ իր ժամանակը եկել է։ Անտառից դուրս սողաց, ժողովրդի միջով ճանապարհ բացեց, եկավ վերջին զողափայտի հետևում կանգնեց։ Շուտով շնչակտուր տեղ հասավ ճագար եղբայրը։ Կանգ առավ զողափայտի մոտ, նայեց շուրջը, կրյա եղբորը չնկատեց։ Նա ուրախացած բացականչեց. «Փողն ինձ տուր, բազե եղբայր, ինձ տուր»։ Մեդուոզ մայրիկն ու աղջիկները սկսեցին ծիծաղել, ձեռք առնել ճագար եղբորը։ Իսկ կրյա եղբայրը դուրս գալով ասաց. «Թող մի շունչ առնեմ, ճագար եղբայր, փողը ես ինքս կվերցնեմ»։ Հետո քսակը կապեց վզին, գնաց տուն։